Տարե վերջին լույս աշխարհ եկավ երգչուհի Մաշա Իսրայելյանի առաջնեկը։ Վերջինս դուստրե ունեցել, ում անվանակոչել են ի պատիվ սկեսուրի՝ Աննա։ Եվ ահա, երբ լրացել է փոքրիկի 40 օրականը, Մաշան ընդունում է հյուրեր արդեն տանը։ Այս անգամ փոքրիկին հյուր է գնացել երգչուհի Նարե Գևորգյանը, ով ինչպես հայտնի է, բավականին մտերմիկ հարաբերություններ ունի ընտանիքի հետ։ Մաշան ցույց է տվել, թե ինչ նվեր է ստացել իր դուստրը Նարեի կողմից։ Նա ոսկյա թեմնոց է նվեր ստացել։ Հավելենք, որ Մաշա ցուցադրել է, թե ինչ նվերներ են տվել իր բալիկին մյուս հյուրերը։ Հիշեցնենք, որ Մաշայի հարսնակույրը եղել է Նարե Գևորգյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։